Շարունակվում է Երևանի ավականու ընտրությունների քարոզարշավը, ելքը նոր լողավազաններ է խոստանում երևանցիներին։ Մենք պլանավորում ենք Երևան քաղաքում առաջիկա 5 տարվա ընթացքում առնվազն 5 լողավազան լճակներ հիմնադրել։ Երկիր Ծիրանի կուսակցությունը սարի թաղում է։ Այստեղ նույնպես պետք է ցուցաբերվի համալիր մոտեցում։ Տարոն Մարկարյանը Երևանի վերելակները սպասարկող մեկ միասնական օպերատորի մասին։ Մեր ժողովրդի վստահությունը ստանալուց հետո հաջորդ օրվանից մեկն է տարում։ Կերտ դիպլոմների գործով մեղավոր ճանաչված ռեկտորները տուգանվել են, մեկը զրկվել է աշխատանքից։ Արցախ այցելելու համար իտալացի և սլովակ երաժիշտները հայտնվել են Բաքվի սև ցուցակում։ Էրդողանը կգլխավորի Թուրքիայի իշխող արդարություն և զարգացում կուսակցությունը։ Ստամբուլի ոստիկանությունը հատուկ միջոցների կիրառմամբ ցրել է մայիս 1-ին ցույցերը։ Բախումներ Փարիզում ոստիկանների և ցուցարարների միջև։ Ցույց Բերլինում հանուն միասնական Եվրոպայի։ Լևոն Արոնյանը և Սերգեյ Մովսիսյանը Գերմանիայի շախմատի Բունդեսլիգայի չեմպիոններ։